Կուկարաստամից արնակ ճամբարը այս տարի հյուրընկալել է մարզիկների, ովքեր այստեղ մարզումներ են անցկացրել, նրանց հաջորդել է 9-14 տարեկանների հերթափոխը։ Այսօր արդեն ճամբարը հյուրընկալել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի կողմից հովանավորվող հայորդաց տների, Մայրաթորի կողմից հովանավորվող Օրնեկյան դպրոցի և Երևանի 182 դպրոցի սաներին։ Ճամբարականների առօրյան զանազանելու նպատակով կազմակերպվում են տարբեր համերգներ։ Այսօրն էլ բացառություն չդարձավ։ Վարդանանց հետնորդներ փողային նվագախումբը իր մենահամերգը ներկայացրեց ճամբարականներին։ Մենահամերգը բաղկացած էր տարբեր ոճի երաժշտական կատարումներից, որոնք ուղեկցվեցին ճամբարականների երկու պարով։ Կուգարած թեմիցի ծերնակ ճամբարը արդեն 15 տարի իր դռներն է բացում տարբեր տարիքի երեխաների համար։ Ամեն տարի ճամբարականների հանգիստը հետաքրքիր դարձնելու նպատակով կազմակերպվում են տարբեր միջոցառումներ և էքսկուրսիաներ։ Մարիամ Գալոյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։